Որքանով է այս պայմաններում հնարավոր գնալ խաղաղության, ինչպես եք գնահատում Ադրբեջանի այս գործողությունները, եւ նաեւ արդյոք անհրաժեշտություն չեք տեսնում Ադրբեջանի իշխանության նկատմամբ, ղեկավարության նկատմամբ պատժամիջոցների կիրառման? Չեսկա ռեպուբլիկա մուժը Չեխիա Հանրապետությունը կարող է աջակցել եւ կաջակցի խաղաղության նախաձեռնություններին եւ այն ջանքերին, որոնք կհանգեցնեն տարածաշրջանում կայունացման։ Ավելի վաղ իմ ներածական խոսքում Հայաստանի և Ադրբեջանի ընտանեկան ամբողջականության և ինքնիշխանության ճանաչումը ասացի, որ հիմնարար նշանակություն ունի։ Այստեղ Պրահայում քայլ արվել է Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի ընթացքում, որը հյուրընկալելու պատիվը ես ունեցա, դա պատմական հանգելվան կարելի է համարել երկու երկրների հարաբերություններում։ Իհարկե իրավիճակի համար նպաստավոր չէ լինի, եթե ես միակողմանի օրենք գնահատեի, թե ով և ինչպես է խախտում ինչը։ Մեր նպատակը, մեր ընդհանուր նպատակը, Չեխիայի և Եվրամիության ընդհանրապետությունների միասնական նպատակն է հասնել կայունության տարածաշրջանում և մնայուն տևական խաղաղության, որը նշանակում է նաև երաշխավորել Հայաստանի իրավունքները, երաշխավորել հայերի իրավունքները, դա կարևոր հանգամանք է։ Մենք կոնկրետ քայլեր այս ուղղությամբ արել ենք, Չեխիայի Հանրապետությունը նպաստել է մոնիտորինգի առաքելության տեղակայմանը, Չեխ 7 փորձագետներ կան առաքելության կազմում, մենք պատրաստ ենք մասնակցել նաև այլ միջոցառումների, այլ աշխատանքների, համանման աշխատանքների, որոնք կնպաստեն իրավիճակի լարվածության թոթափմանը և թույլ կտան հասնելու տևական և մնայուն խաղաղության և խաղաղ լուծման։ Վարչապետը և ես առանց մանրամասների մեջ մտնելու, նա ինձ տեղեկացրեց, մանրամասնորեն տեղեկացրեց իր քայլերի մասին և թե ինչպես է ինքը տեսնում իրավիճակը և ինչպես են ընդհանում բանակցությունները։ Ես կարծում եմ, սա շատ արժեքավոր է ինձ համար, քանի որ ես յուրատու հնարավորություն ունեմ այդ տեղեկությունները և այդ փորձառությունը փոխանցելու իմ եվրոպացի գործընկերներին, և դրա հիմա վրա մենք կարող ենք դիտարկել և պարզել, թե ինչ քայլեր պատշաճ կլինեն և ինչ քայլերով Եվրամիությունը կարող է աջակցել մշտական և թևական խաղաղության ջանքերին տարածաշրջանում։